Մինչ տեսանյութ դիտելը, բաժանորդա գրվեք ալիքին և սեղմեք զանգակի վրա։ Չէ, նոր գործա, ամբողջությամբ նոր գործա, այն 5 գործի հետ կապ չունեցող գործա, այս քան նյութ կա, մտնենք մի հատ հասկանանք, տեսնենք ինչա, փորձենք հետաձգենք։ Ոչ, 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 մտնեմ։ Մեղադրանքը չի, ժողովուրդ ջան, մտնեմ դուրս գամ, ավելի հանգիստ խոսենք։ Բայց քո չափը նույնն է, ինչ նախորդ գործի։ Չէ, չէ, լրիվ տարբեր բաներ են, նախորդ գործի հետ ընդհանրապես որևէ աղերս, որևէ կապ չունեցող գործ է սա։ Լրիվ նոր գործ է։ Հիմա ձերբակալված եք բանկանից։ Այո, այո, ձերբակալված է, հիմա կալանքի միջնորդությունը կրնում։ Չենք հասցրել, երեք ժամը, գիշերը ժամը 10-ին նյութերը տվել են, այսօր ժամը 1-ին նիստ են նշանակել, հիմա մենք ճիշտ է, մենք ամեն ինչ անում ենք, աշխատում ենք, բայց ռոբոտ չենք, էլի, մենք էլ ժամանակի խնդիր ունենք։ Խուզարկության արդյունքները, որոշումը բողոքարկել է։ Չենք, չէ, չէ, ժողովուրդ ջան, երեք ամեն ինչ կատարվել է երեք օրվա մեջ։ Մի վերջին հարցը, Դավիթ Տոնոյանի շահերի պաշտպանությունը։ Ոչ, ընդհանրապես կապ չունենք Դավիթ Տոնոյանի հետ, չգիտեմ ով է իր պաշտպանին, այսօր առավոտվանից այդ հարցերն են տալի, չգիտեմ ով է իր պաշտպանը, չեմ ճանաչում, որովե տեղեկություն չունեմ, այդ մասով չեմ կարա բանանեմ, էլ իրանց հետ էլի փորձեք կապնվեք, չգիտեմ, ինձ թվում է, բան դժվար չի լինի, էլի գնա։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։